Սահմանադրական դատարանն ավարտել է ազգային ժողովի ընտրությունների արդյունքների վիճարկման գործով դատաքննությունը։ Դատավորներն արդեն խորհրդակցական սենյակում են վերջնական որոշում կայացնելու համար։ Ըստ ՍԴ նախագահ Արման Դիլանյանի դատական ակտը կհրապարակվի մինչև հուլիսի 4-ի օրվա ավարտը։ Հստակ ժամի մասին հանրությանը կհայտնեն լրացուցիչ եւ նախապես։ ՀՀ նախագահ Վահագն Խաչատուրյանը ստորագրել է զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմի վերանշանակումների մասին հրամանագիր։ Այս տեղաշարժերը կատարվել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայացրած առաջարկությունների հիման վրա։ Գեներալ-մայոր Գարեգին Պողոսյանն ազատվել է 2-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնից եւ ստանձնել հատուկ բանակային կորպուսի ղեկավարումը։ Նրան փոխարինել է գեներալ-մայոր Սիմոն Նազարյանը, որը մինչ այդ ղեկավարում էր 3-րդ բանակային կորպուսը։ Ռազմակրթական ոլորտում եւս նոր նշանակում է արվել։ Գնդապետ Արծրուն Հովանեսյանը ստանձնել է ՊՆ պաշտպանական ազգային հետախուզական համալսարանի պետի պաշտոնը։ Ամբողջ գիշեր ռմբակոծության է ենթարկվել Ուկրաինայի մայրաքաղաք Կիևը։ Ռուսական ուժերը հարվածներ են հասցրել այն լոգիստիկ կենտրոններին, որոնք Ուկրաինայի զինված ուժերն օգտագործում էին անօդաչու թռչող սարքերի տեղափոխման եւ պահպանման համար, հայտնել է Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը։ Հզոր հարվածից րոպեներ առաջ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել էր. «Այսօր շատ զգույշ եղեք, մեր հետախուզությունը տեղեկություններ ունի, որ Ռուսաստանի Դաշնությունը հզոր հարված է պատրաստում»։ Թուրքիայի զբոսաշրջային գոտում միանգամից 2 հրդեհ է բռնկվել։ Տարհանվել են զբոսաշրջիկներ։ Մի հրդեհը բռնկվել է Բյույուկադակղզու Ստամբուլի լողափային համալիրում։ Ուժեղ քամու պատճառով այն արագորեն տարածվել է հարակից անտառային տարածք։ Ծխահարված 4 մարդ հոսպիտալացվել է։ Հրդեհը մեկուսացվել է, մարման աշխատանքները շարունակվում են։ Ալանիայի հյուրանոցներից մեկում էլ 2-րդ հրդեհն է բռնկվել։ Տարհանվել են հարյուրավոր զբոսաշրջիկներ։ Հրդեհը բռնկվել է շենքի տանիքում, կրակը հաջողվել է տեղայնացնել եւ թույլ չտալ դրա տարածումը։ Ըստ նախնական տեղեկությունների զոհեր եւ վիրավորներ չկան։ Վենեսուելայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը հասել է 2295-ի, հայտարարել է խորհրդարանի խոսնակ Խորխե Ռոդրիգեսը։ Նախագահի պաշտոնակատար Դելսի Ռոդրիգեսը 7-օրյա համազգային սուք է հայտարարել երկրում հարգանքի տուրք մատուցելու հունիսի 24-ին տեղի ունեցած 2 երկրաշարժերի զոհերի հիշատակին։ Աղետի օրը երկրում գրանցվել է 2 հզոր ստորգետնյա ցնցում 7.2 եւ 7.5 մագնիտուդ ուժգնությամբ։ Բնական աղետը հիմնահատակ ավերել է հարյուրավոր տներ եւ լրջորեն վնասել երկրի կենսական նշանակության ենթակառուցվածքները։ Իշխանություններն այժմ փորձում են գույքագրել վնասներն ու սատարել տուժած համայնքներին եւ անհետ կորածների ընտանիքներին։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն աշխատանքային այցով Բաքվում է, իսկ արդեն վաղը կայցելի Երևան։ Բրյուսելը փորձում է ամրապնդել իր ռազմավարական ներկայությունը Հարավային Կովկասում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նախաստորագրված խաղաղության պայմանագրի ֆոնին։ Ադրբեջանում բանակցությունների առանցքում էներգակիրների մատակարարման ավելացումն ու միջին միջանցք տրանսպորտային նախագծի զարգացումն է։ Հայաստանում Եվրամիության ղեկավարը խոստացել է տնտեսական օժանդակություն Ռուսաստանի հնարավոր ճնշումներին դիմակայելու նպատակով։ Bizim gördüğümüz 2 tane hareket tarzı var. Թուրքիան կվերացնի բոլոր խնդիրները Եվրամիության հետ հարաբերությունները զարգացնելու համար, հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը։ Նա նշել է, որ Թուրքիայի բոլոր պետական մարմինները նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանձնարարությամբ աշխատում են Եվրամիության հետ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ։ Ըստ նրա, Թուրքիայի լիիրավ անդամակցությունը Եվրամիությանը ռազմավարական նպատակ է։ Ֆիդանը նշել է, որ միության անդամ պետությունների մեծ մասի հետ երկկողմ քաղաքական, տնտեսական եւ առևտրային հարաբերություններում լուրջ խնդիրներ չկան։ Konuda Cumhurbaşkanımız da. Ջեյդի Վենսը Վիրջինիա նահանգի ռազմածովային ավիաբազայում զինծառայողների հետ հանդիպման ժամանակ ներկայացրել է Սպիտակ տան ռազմավարական առաջնահերթությունները։ Նա հայտարարել է, որ Վաշինգտոնը պատրաստ է գործողությունների ցանկացած տարբերակի, եթե Թեհրանը փորձի վերականգնել իր միջուկային ծրագիրը կամ աջակցել զինված խմբավորումներին։ Վենսը վկայակոչել է հետախուզության տվյալները, ըստ որոնց ամերիկյան նախկին ռազմական հարվածները զգալիորեն դանդաղեցրել են իրանական միջուկային հզորությունների զարգացումը։ Փոխնախագահի խոսքով Իրանի վրա գործադրվող ռազմավարական ճնշումը շարունակական բնույթ է կրելու։